Սիրիացի փախստական Ուսամա Բուրհանը գումար է վաստակում դագաղներ տեղափոխելով եւ դիակներ լվանալով, որպեսզի կարողանա մարել Բելարուսով արեմտյան Եվրոպա հասնելու համար վերցրած բարձքը։ Նա մի քանի անգամ փորձել է հասնել Լեհաստան, անցնելով խիտ անտառներով սառնամանիքի պայմաններում, սակայն ամեն անգամ նրան բռնել են սահմանին եւ հետուղարկել։ Ի վերջո Բուրհանը մեկնել է Լիբանանի Բաալբեք քաղաք եւ մտադիր չէ վերադառնալ Սիրիա։ Երբեմն զանգում եմ Սիրիայում գտնվող հարազատներից, նրանք պատմում են, որ իրավիճակը երկրում շատ ծանր է, մարդիկ կենթանի են միայն այն պատճառով, որ սպասում են մահվան։ Բուրհանը ապաստան է գտել Լիբանանում 9 տարի առաջ սիրիական պատերազմից փրկվելու համար, սակայն նույնիսկ ռազմական հակամարտության թուլացումից հետո համատարած ավերածությունները եւ տնտեսական ճգնաժամը թույլ չեն տվել նրան վերադառնալ հայրենիք։ Միևնույն ժամանակ Լիբանանում հիպերինֆլացիայի պայմաններում նա դժվարանում է հոգալ իր ընտանիքի առաջին անդրաժշտության կարիքները։ Բուրհանի ընկեր Վիսալ Ամջադը ռենտգեն տեխնիկ է Դամասկոսից։ Նա գիտի, որ իր մասնագիտությունը պահանջված է Եվրոպայում։ Նրա տունը Սիրիայում ավերված է, ինչպես երկրի մեծ մասը, բայց Լիբանանում նա նույնպես ապագա չի տեսնում։ Մեր տունը պատերազմի ժամանակ ավերվել է և վերադառնալու դեպքում ապրելու տեղ չենք ունենա։ Սիրիայում ապագա չկա, բոլորը լքում են երկիրը, հատկապես երիտասարդները։ Սիրիայի քաղաքացիները հայտնվել են փակուղում։ Երկրին հասցված ահռելի վնասների արդյունքում այն կանգնել է ֆինանսական ճգնաժամի առջև։ Սիրիայի նկատմամբ կիրառված միջազգային պատժամիջոցները էլ ավելի են բարդացնում վերականգնման գործընթացը։ Ուստի միանգամայն անորոշ է, թե արդյոք փախստականներից շատերը երբևէ կվերադառնան հայրենիք։ Երկիր ինձ համար նշանակություն չունի, ես պարզապես ցանկանում եմ արժանապատիվ ապրել և կյանքս շարունակել խաղաղ ու ապահով պայմաններում։ Առայժմ նա այլ ելք չունի, քան վերադառնալ Բելարուս մի քանի ամսից, երբ եղանակը տականա և ևս մեկ անգամ փորձի հասնել Եվրոպա։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։